Բարի օրուղի եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Այսօր Հայաստանը նշում է սահմանադրության օրը։ 1991 թվականի Հայաստանի անկախացումից 4 տարի անց 1995 թվականի հուլիսի 5-ին համաժողովրդական հանրաքվեով ընդունվեց Հայաստանի սահմանադրությունը եւ այդ օրն է դարձավ պետական տոն։ Հանցած տարիներին մայր օրենքը երկու անգամ ենթարկվել է փոփոխությունների հանրաքվեների միջոցով։ Առաջինը 2005 թվականի նոյեմբերի 27-ին, երկրորդը 2015 թվականի դեկտեմբերի 6-ին, 2020 թվականի փետրվարի 12-ին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը որոշում կայացրեց սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողով ստեղծելու մասին։ Հանձնաժողովի ստեղծման նպատակն էր մշակել եւ վարչապետի աշխատակազմին ներկայացնել Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխությունների նախագիծը։ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի հայտարարությունը տարօրինակ են որակում իշխանական իմքայլում։ Ռազմավարական դաշնակից Ռուսաստանի առաջնորդած ռազմաքաղաքական դաշինքի գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը հայտարարել էր, թե Հայաստանի հարավում իրավիճակի սրումը կապված Ադրբեջանի հետ նոր սահմանի հաստատման հետ սահմանային միջադեպ է եւ չի համապատասխանում կազմակերպության հավաքական պաշտպանության կանոնադրության դրույթներին։ Ավելի վաղ Զասն ասել էր, թե զոհեր, կրակոցներ չկան։ Մինչդեռ քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորության տեկնածու Ռուբեն Ռուբինյանը Ազատության գիրակտորյա վերլուծական հաղորդման ընթացքում հիշեցրել էր Զասին ոչ միայն մեկ զոհի, գերիների, կրակոցների մասին, այլև թե ինչ հոդվածով է դիմել Հայաստանը ՀԱՊԿ-ին։ Տվյալ հայտարարությունը բնականաբար տարօրինակ է մեզ համար մի քանի պատճառով։ Նախ պարոն Զասը նշում է, որ փառք Աստծո զոհեր չկան, ցավոք զոհեր կան, զոհ կա, այսինքն այս ընթացքում հայ զինծառայող է սպանվել ադրբեջանցի զինվորի կողմից, եւ նաեւ դեկրակոսների մեծ մասը ոթ են եղել, բայց նկատում փաստ է զոհ կա եւ գերեվարվածներ են եղել, կհիշեք։ Եվ երկրորդը, Հայաստանը դիմել է ՀԱՊԿ-ին ՀԱՊԿ պայմանագրի երկրորդ հոդվածի հիման վրա, ինչպես նաև ճգնաժամային իրավիճակներին արձագանքման ՀԱՊԿ կանոնակարգի հիման վրա։ Եվ ինչ են դրանք նախատեսում։ Օրինակ, ՀԱՊԿ պայմանագրի երկրորդ հոդվածը, որի հիման վրա Հայաստանը դիմել է, ասում է հետևյալը, որ ավելի շուտ այդ կետը նախատեսում է հետևյալ դեպքեր, երբ որ օրինակ ՀԱՊԿ անդամին կամ ՀԱՊԿ անդամներից մի քանիսի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը կամ անվտանգությանը կամ միջազգային խաղաղությանը եւ անվտանգությանը սպառնալիք կա, այսինքն ՀԱՊԿ-ը ունի գործիքակազմ կամ ՀԱՊԿ-ը ունի պարտավորություն արձագանքել ոչ միայն ուղիղ ագրեսիային կամ այսպես ասեմ ռազմական գործողություններին, այլ նաև ՀԱՊԿ անդամի տարածքային ամբողջականությանը, ինքնիշխանությանը եւ անվտանգությանը առկա սպառնալիքի դեպքում։ Եվ կարծում եմ, ոչ ոք չի կարող վիճել, որ այն իրավիճակը, որը տիրում է մեր սահմաններին, 100%-ով համապատասխանում է երկրորդ հոդվածին։ Եվ իհարկե մենք հասկանում ենք, եւ գաղտնիք չէ, որ սա ըստ էության առաջին դեպքն է այսպիսի ՀԱՊԿ-ի համար, այսինքն առաջին դեպքն է, որ ՀԱՊԿ-ի անդամը այս հոդվածի հիման վրա դիմել է եւ ինչ որ առումով ավանդույթ էլ չկա, եւ ինչ որ առումով սա ՀԱՊԿ-ի համար նաեւ ստուգատես է, բայց կա մի փաստ, որ ՀԱՊԿ-ը ունի պարտականություններ, այսինքն ՀԱՊԿ անդամ երկրները որպես մի կազմակերպության անդամ փոխկապակցված են պարտավորություններով, եւ կա ՀԱՊԿ գործիքակազմ, որը պիտի գործի։ Եվ մենք շարունակելու ենք մեր ՀԱՊԿ գործընկերների հետ աշխատանքներ տանել այս ուղությամբ, եւ ես կարծում եմ, որ մոտ օրերս նաեւ մեր համապատասխան գերատեսչությունների ներկայացուցիչները աշխատանքային կարգով կապի մեջ կլինեն մեր ՀԱՊԿ գործընկերների հետ։ Դա հանրային հանրությանը հայտնի կդառնա ինչ որ ձևով այ արձագանքը, դուք հիմա կարող ենք ընդունել, որ իբրև ձեր պաշտոնակ։ Ես մեծ հաշվով դիրքորոշումը ներկայացրեցի, մնացած արդեն կրկնում եմ, մեր գերատեսչությունների համապատասխան աշխատանքային կարգով կիրագործեն այն, ինչ պետք է կիրագործեն։
Թե ինչ զենք է կիրառվել Արցախյան վերջին պատերազմում, հրապարակվել է արդյոք պետական գաղտնիք, այս հարցերի պատասխանը հանրային լայն շրջանակներում քննարկման առարկա չպետք է դառնան։ Ազատության դաղավարում ռազմական, պետական եւ քաղաքական գործիչ Սամվել Բաբայանն է խոսել։ Հիշեցնենք, գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանին է մեղադրանք առաջադրվել պետական գաղտնիք հրապարակելու համար, եւ այս եւ մնացած այլ դեպքերով թող իրավապահները զբաղվեն։ Սամվել Բաբայանը, սակայն, մի բանում վստահ է, եթե զորքը 4000-ից ավելի զոհ է տալիս եւ զոհերի կեսը թողնում է մարտի դաշտում, այս զորքը չի կառավարվել։ Ես ինքս տեղյակ չեմ այդ ասկանդարով կրակել են թե չեն կրակել, հա՞։ Դա պետք է խոսել դրա մասին, թե չէ։ Մեծ սկանդալի պատճառ դարձավ դա։ Այսինքն ես գտնում եմ, որ պետք չէր, գտնում եմ, որ գեներալ գնդապետը իր ամուսինն էր նման թեմա շոշափել, կամ այս Su-30-ները ասում են առել են, բայց առանց զինամթերքի, դա արդեն գնումների կոնկրետ մանրամասներ չէ։ Մի շարք այլ խնդիրներ կա, ես նոր ասեցի, շտաբի պետերը բոլորը հերթականության մեղավոր են, ովքեր իրանց տարիներին ծառայել են, այդ զինվորը փամփուշ չի կրակել, բայց հետո մոբի ռեսուրս է դարել, հետո գնացել է առաջի գիր, չի իմացել, որ պաշտումա, որ գումարտակումա, որ ջոկում պիտի ծառայի, դա պետք է սարքարացվի վիճակ։ Շատ մեղադրանքներ կա, ես չգիտեմ, ոնց ինչ հրամանատարը լքել է զինվորներին եւ նրանք գերի են ընկել այսօր, այն գերիները, որ մենք տեսնում ենք, ասենք, որոշ նկատմամբ դատավարություն են տալիս, ասել եմ, որ եթե զորքը այդ 4000-ից ավել զոհա տալիս, 4000 ասենք, հա, դա ուղիղ համարյա թե կեսը 1700-ը մարտի դաշտում է թողում, զորքը չի կառավարվել, չի ղեկավարվել, դրա մասին է խոսում։ Հիմա բոլորս բոլորի վրա են գցում, ասում են՝ դու ես մեղավոր, ու մենք ասում ենք՝ դե մի բերեք տեսնենք, ով որ զորամասից են այդ 1700-ը, ինչ ուղություններից եւ որ զորամասից են, եւ տեսնենք այդ զորամասի հրամանատարին, ժամանակին, ով է նշանակել այդ պաշտոնին, ով է առաջ խաղացումը ապահովել։ Այդ մարդը կամպից հետ նիաղել, այդ բրիգադայի հրամանատարը լինի, այդ կորպուսի, այդ գնդի, այդ, չգիտեմ, եւ այլն, հա, իսկ ու՞մ պարզվելու է։ Այսինքն այն, որ նշանակում են մեկին պաշտոն, ռազմական, զինվորական, բարձր պաշտոն են տալիս, չեն մտածում այդ պահին, որ այս մարդը ի վերջո ռազմի դաշտում ղեկավարելու է մի ամբողջ 5000 մարդ, կորպուսի հրամանատարը 5-7000 մարդ, ասենք քո ենթակայության տակա լինելու, վաղնել պատերազմով երկիր, պատերազմը սկսելա, պետք է պատասխանություն գրի։ Մարդը ունակա դա կատարելու, պատասխան կրելու, կազմակերպելու եւ այլն եւ այլն։ Ես կասեի ոչ, իսկ ով է առաջարկել այդ անձին, այդ պաշտոնին, ով է նշանակել նախագահ, հրամանը ինքն է տալիս, ով աշտաբից դրան ներկայացրել այդ պաշտոնին, ում ժամանակ, Օնիկի, Արտակի, նույն Մովսես Հակոբյանի, նույն Խաչատուրովի, նույն Սերյանոյանյանի, ում ժամանակ է այդ մարդը, այդ մարդիկ այդ պաշտոնը զբաղեցրել եւ ովքեր են առաջարել, բայց առաջերտին ասում եմ, նա զոհերը, այդ գերիների հարցը, մի հատ տեսնենք, ո՞ր զորամասից են, որ գերի են ընկել։ Երևում է, չէ, հրամանով ձեր զորամասում են տվյալ, այս համար զորամասում են դրան գրանցված, պարզ է լինելու ով է։ Դրա համար այս ամբողջը, որ ասում են բում եք սարքել, ուզում եք դրա տակով պլստակ, չի կարելի, տվեք, դա չի ստացվի, սա այն վերքը չի, այն ցավը չի, որ կարողանաք պլստակ, ստե պիտի կոնկրետ պատասխան տվոցով լինի, հերթական ինքն է մի մարդ չի։ Դա ասում եմ, եթե դու մաքուր ես, պետք գորգորալ, չգիտեմ, բանանել, ակնությունը գնում է, գրա քո բացատրությունը, դու ապացուցի քո ճշմարտությունը։ Ադրբեջանի իշխանությունները հետաքննություն են սկսել պարզելու 3 Կասպից ծովում ադրբեջանական նավթագազահանքերից ոչ հեռու բռնկված հսկայական հրդեհի պատճառը։
Հրդեհը այնքան բարձր էր, որ այն տեսանելի էր անգամ ԱՊԿ-ից, Բաքու քաղաքից եւ սոցցանցերի ադրբեջանական հատվածում տարածվել էին հրդեհը պատկերող լուսանկարներ, տեսանյութեր։ Ադրբեջանի արտակարգ իրավիճակների նախարարության հաղորդագրության համաձայն հրդեհը որևէ վնաս չի պատճառել Կասպիցում գտնվող ադրբեջանական հանքերին, թեև հասկանալի չէ, թե այդ դեպքում բաց ծովում ինչը կարող էր նման ուշքունությամբ այրվել։ Ադրբեջանի պետական նավթային ընկերության սոկարի հաղորդմամբ հրդեհը բռնկվել էր Կասպից ծովում գտնվող ադրբեջանական ումիտ գազահանքից 10 կիլոմետր, իսկ Բաքվից 75 կիլոմետր հեռավորության վրա։ Միացյալ Նահանգները առավել քան երբևէ մոտ է կորոնավիրուսի նկատմամբ հաղթանակի մասին հայտարարելուն, ասել է նախագահ Ջո Բայդենը։ Ըստ Բայդենի, համավարակը այլևս չի վերահսկում ամերիկացիների կյանքը, սակայն հաղթանակի համար երկրի քաղաքացիները պետք է հայրենասիրություն դրսևորեն և պատվաստվեն կորոնավիրուսի դեմ։ Հիշեցնենք, ավելի վաղ Սպիտակ տունը ընդունել էր, որ չի կարողանա հասնել մինչև հուլիսի 4-ը Միացյալ Նահանգների չափահաս բնակչության 70%-ին պատվաստելու նպատակին։ Կորոնավիրուսի պատճառով հետաձգված հեղինակավոր Կաննի փառատոնը կկայանա վաղը։ Նախորդին ավելի շատ խոսում են ոչ թե ինչ ֆիլմեր են ցուցադրվելու այս ընթացքում, ովքեր են ոսկե արմավենու հիմնական ավակնորդները, այլ թե ինչ հակա համաճարակային պայմաններում պետք է անցկացվի ֆրանսիական կինոտոնը։ Գալիք 3-7 օրը Կաննում տեղի կունենա հեղինակավոր կինոփառատոնի բացումը։ Կինոաշխարը անհամբերությամբ է սպասում այդ օրվան, քանի որ այն կնշանակի 2 տարի տևած կորոնավիրուսային տառապանքներից հետո վերադարձ բնականոն կյանքին, առնվազն վերադարձի մեկնարկ։ Ֆրանսիայում կորոնավիրուսի համավարակի կապակցությամբ սահմանված արգելքների մեծ մասը հունիսին չեղարկվել է։ Կանի կինոփառատոնը տեղի կունենա հուլիսի 6-ից 17-ը։ Այդ օրերին իհարկե գործելու են որոշակի պահանջ Այցելուները և մասնակիցները պարտավորվելու են խստորեն հետևել սոցիալական հեռավորության կանոնին։ Այս տարին շատ հուզիչ է, բոլորը հարցնում էին, կլինի փառատոնը, տեղի կունենա, և ահա վերջապես ասում ենք, այո, տեղի կունենա, սա հրաշալի է, ասել է բրիտանացի կինոռեժիսոր Ջոել Մոլենը։ Իշխանությունները իհարկե կիրառում են որոշակի խիստ պահանջներ։ Կաննում փառատոնի անցկացման շրջանի հարևանությամբ մասնակիցների և հյուրերի համար կգործի կորոնավիրուսի դեմ պատվաստումների և ստուգումների տաղավար։ Մասնակիցները պետք է փակ սրահներում դիմակներ կրեն, թեպետ Ֆրանսիայի տարածքում դա այլևս պարտադիր չէ։ Հրաշալի է, երբ մտածում ես, որ այս ամենը նորից սկսվում է։ Մենք գրեթե վերադարձել ենք նորմալ կյանքին, և թեպետ սա բարդ տարի էր, միևնույն է, երջանիկ ենք, որ կարող ենք վերադառնալ Կան, ասել է անկախ կինոթատրոնի սեփականատեր Կլաուդին Կորնիլան։ Կանի այս տարվա փառատոնը նախատեսված էր մայիսին, բայց հետաձգվել է կորոնավիրուսի համավարակի կապակցությամբ։ Այս տարի փառատոնին ներկա կլինեն կինոաշխարհի հազարավոր պատվիրակներ, ռեժիսորներ, պրոդյուսերներ, դերասաններ, լրագրողներ։ Գուցե այս մի փառատոնը լինի ոչ այնքան պրոֆեսիոնալների, որքան պարզ մարդկանց համար, ահավասիկ թող այդպես լինի, դա էլ լավ է, մի քիչ ուրախանան, ասել է Կաննում դեկորացիաներ տեղադրող թիմի բանվոր Մարկը։ Կինոքննադատների կարծիքով այս տարի ոսկե արմավենու համար պայքարողների թվում են աշխարհահռչակ ամերիկացի աստղեր՝ դերասան, ռեժիսոր, սցենարիստ և պրոդյուսեր Շոն Փենը և ռեժիսոր Վես Անդերսոնը։ Այժմ մի համար այսքանն էինք նախատեսել, հաջորդ օրվա արդեն 14:00-ին։